Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը ուղիղ եթերում է և ներկայացնեմ, որ Նոյան տապանի տաղավարում հյուրանկալել ենք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանին։ Արսեն Բաբայանի այցը Նոյան տապան պայմանավորված է նրանով, որ քիչ առաջ Նոյան տապանում ավարտվեց ազգային ժողովի իրավաբանական վարչության բաժնի նախկին պետ Կարինե Հարությունյանի ասուլիսը, և Արսեն Բաբայանը այստեղ է, որպեսզի որոշակի մեկնաբանություններին Կարինե Հարությունյանին պատասխանի և ընդհանրապես անդրադառնան գործին։ Այդ գործընթացում Կարինե Հարությունյանը բավականին անուններ էր տալիս, որոնց թվում նաև Արսեն Բաբայանի։ Պարոն Բաբայան, շնորհակալություն Նոյան տապանի տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հնարավորության համար։ Եվ ասեմ, որ մենք պատրաստ էինք արդեն ասուլիսի ընթացքում ձեզ հնարավորություն տալ Տիկին Հարությունյանի հետ, թե երկխոսություն կլիներ, թե բանավեճ այդ հարթակից հանդես գալու, բայց Կարինե Հարությունյանը մերժեց այդ ձեր առաջարկը, և հիմա դուք արդեն առանց նրա փորձենք մեկնաբանել, թե ինչ կատարվեց ասուլիսի ընթացքում։ Փաստորեն, իրավաբանական վարչության բաժնի նախկին պետը դատի է տվել թե նախկին ազգային ժողովին և ներկայիս ազգային ժողովին, և ըստ նրա այդ ազատումը, որ իր հանդեպ կատարվել է, անօրենել է եղել, ապօրինություններ են եղել ազգային ժողովում, և այս գործընթացի հետ ընդհանրապես ինչ կապ ունեք դուք։ Նախ սկսենք ամենասկզբից։ Տիկին Հարությունյանը, զբաղեցնելով իրավաբանական վարչության բաժնի պետի պաշտոն, որոշեց, որ ինքը չի կարող այլևս իրականացնել բաժնի պետի պարտականությունները, և իր դիմումի համաձայն տեղափոխվեց ավելի ցածր պաշտոնի, գլխավոր մասնագետի պաշտոնի։ Սրան զուգահեռ մենք պետք է իմանանք, Տիկին Հարությունյանն էլ կարծում գիտի, որ յուրաքանչյուր 3 տարին մեկ պետական ծառայողների համար իրականացվում է ատեստավորում։ Բոլոր պետական ծառայողների համար պետք է իրականացվի ատեստավորում, դրա համար կան որոշակի բացառություններ, եթե գտնվում է հղիության ծննդաբերության արձակորդում և այլն մի քանի, այսինքն բացառություններից որևէ մեկի մեջ Տիկին Կարինե Հարությունյանը չկա, հետևաբար պետք է անցնի ատեստավորում։ Այնուհետև, երբ ընդհանուր ատեստավորման գործընթացը սկսվեց ազգային ժողովի աշխատակազմում, այսինքն ժամանակացույցը պատրաստվեց, թե ով երբ պիտի անցնի և այլն, Տիկին Հարությունյանը, տեղեկանալով, որ ինքն էլ պետք է ենթարկա է ատեստավորման, որոշեց, որ պետք է առարկի դրա դեմ, պնդելով, թե քանի որ իր պաշտոնի փոփոխություն է տեղի ունեցել, ուստի ինքը ենթակա չէ ատեստավորման։ Այստեղից մեզ համար ակնհայտ էր դառնում, թե այն դիմումը, որ ներկայացվել էր, որպեսզի իր պաշտոնն իջեցվի մեկ աստիճանով, ինչ նպատակ էր հետապնդում։ Փաստորեն, Տիկին Հարությունյանը, լինելով իրավաբանական վարչությունում իրավաբանական բաժնի պետ, պարզապես տեղյակ չէր, օրենքը չգիտեր, որ պաշտոնի տեղափոխությունը արտամրցութային կարգով չի ազատում ատեստավորումից, որովհետև Տիկին Հարությունյանը այդպես չպատմեց մեզ ասուլիսի ժամանակ, նա ասաց, որ ինքը պաշտոնի փոփոխման համաձայնվել է այն բանից հետո, երբ իրեն դուք եք առաջարկել, այսինքն երկրորդ կողմն է առաջարկել։ Տիկին Հարությունյանը ասուլիսի ընթացքում շատ տարբեր իրականության համապատասխանող բաներ էլ պատմեց։ Այդ դեպքում ես ոչ մի հարցում չեմ ընդհատի, նրանք, ովքեր կցանկանան ձեր մեկնաբանությունները լսել, ես կառաջարկեի լսեի նաև Տիկին Հարությունյանի մամլո ասուլիսը, այնպես որ դուք ձեր պատմությունը պատմեք, իհարկե։ Ես ինքս չեմ լսել, բայց երբ որ ասում եք, որ ինքը ներկայացրեց, թե այսպես, այսինքն ինչի պիտի իրեն առաջարկվեր, հարց, ինչի պիտի իրեն առաջարկվել ավելի ցածր պաշտոն։ Պատճառաբանությունը, որ Արա Սաղաթելյանի կողմից նոր թիմ էր ձևավորվելու և այնտեղ ուրճացած էր, պետք է կրճատումներ տեղ ունենային։ Եթե կրճատում պետք է տեղ ունենա, ապա կրճատվեր։ Տեղի չունեցան, այլ ընդհակառակը նորից մարդիկ վերվեցին։ Բայց կարող ենք նայել, թե Արա Սաղաթելյանի ժամանակային շրջանում աշխատակազմում քանի անձ է փոխվել, հատկապես ղեկավար պաշտոններում, և կտեսնենք, որ 1 կամ 2, ուստի և 12 ստորաբաժանում ունեցող աշխատակազմ, մի քիչ դժվար է պատկերացնել, թե ինչ փոփոխությունների մասին էր։ Չէ, իրականությունը այն է, որ ինքը ներկայացրեց դիմում հանդրելով տեղափոխություն պաշտոնի, և աշխատավարձի պահպանման, որը հետագայում աշխատավարձի պահպանումը դա օրենքով նախատեսված է, այսինքն աշխատավարձի պահպանումն իր ցանկությունն է, բայց աշխատավարձի նվազում եթե լինի, ապա դա փոքր կլինի, դրանք անդրադառն են առանձին, ամեն դեպքում պահպանումը աշխատավարձի դա օրենքով կարգավորված հարց է։ Մենք հասկացանք նպատակը, որ Տիկին Հարությունյանը հավանաբար չգիտեր, որ արտամրցութային կարգով տեղափոխվելու նշանակվելու դեպքում պետք է նորից այնուամենայնիվ պետք է ատեստավորվի։ Իմանալով այս ամեն ինչը, Տիկին Հարությունյանը որոշեց ատեստավորման օրը պարզապես չգալ աշխատանքի և ներկայացնել բժշկական համապատասխան տեղեկանք, որ նա գտնվել է, նա եղել է հիվանդ։ Բնականաբար որ դուք միջամտել եք, որ նույնիսկ նրան այդ բուլետինը չհատկացնեն պոլիկլինիկայում, միջամտությունը մի քիչ տարօրինակ կլինի։ Հիմա ձեզ ասեմ, 6 ատեստավորում էր, 6 օր է նշանակվել ատեստավորման, ընդ որում
մեկ ամսյա, հա, տարբերություններով, եւ այդ բոլոր 6 օրերին Տիկին Հարությունյանը հիվանդացել է։ Եվ այդ է պատճառը եղել, որ դուք նրան աշխատանքից հեռացել եք։ Ոչ, Տիկին Հարությունյանի աշխատանքից ազատման պատճառը օրենքով նախատեսված 3 անգամից 3 անգամ ատեստավորման չներկայացնել, որպեսզի հասկանանք ինչ ընդհանրապես ատեստավորումը։ Ատեստավորումը դա աշխատողի հմտությունների, գիտելիքների ստուգումն է տվյալ պահին իր իրականացրած գործառույթներին։ Այսինքն, իր դեպքում հատկապես, երբ որ ինքը տեղափոխվել էր ավելի ցածր պաշտոնի, նա պետք է միայն մեկ փուլով անցներ ատեստավորում, պատասխանելով ընդամենը 5 հարցի։ Եթե իրավաբանական բաժնի պետը վախենում էր, չէր կարող պատասխանել 5 հարցի, ընդ որում դրանք նախապես կազմված եւ համակարգչում մուտքարած հարցեր էին, որոնք ընդդրվում էին պատահականության սկզբունքով։ Եթե 6 անգամ ատեստավորման ժամանակ կարողանում է բերել 6 բժշկական տեղեկանք, թե ինքը 6 այդ 6 օրերին, ընդ որում ելեմ գրկում 6 ամսվա մեջ, մշտապես եղել է հենց այդ օրերին հիվանդ, ապա ակնհայտ է դառնում, որ ինքը գոնե գիտեր, որ չի կարողանալու պատասխանել 5 ամենապարզ հարցերին, որոնք հենց իր գործունեությունից էր։ Ավելին, մենք դա համոզվեցինք, երբ որ ի վերջո մի անգամ չկարողանալով խուսափել, ամեն դեպքում հավանաբար բժիշկը երևի չէր խոստացել, որ իրան կտա տեղեկանք, ինչը փորձում էր ինձ վերագրել, ենթադրում եմ, ապստիպված եղավ մասնակցել ատեստավորմանը մեկ անգամ, որին իր հրավերով մասնակցում էր լրագրող եւ նախկին ընդդիմադիր պատգամավոր, եւ լրագրողի ու նախկին ընդդիմադիր պատգամավորի ներկայությամբ Տիկին Հարությունյանը խայտառակ եղավ, չի իմանալով պարզապես հարցերի պատասխաններ։ Ընդ որում, այդ ամբողջ ոնց ընդհանրը տեսաձայնագրված է, այսինքն իր ատեստավորումը տեսաձայնագրությունն առկա է, որ պահին ցանկանա ինքը կարող է հրապարակել։ Լավ, իսկ որտեղ կերևա, որ ուղղակի չի կարողանում պատասխանել հարցերին։ Պատասխան դա աշխատանքային վեճ է։ Ինչու այդ աշխատանքային վեճը տեղափոխվեց դատարան։ Նախ աշխատանքային, հա, ինքը աշխատանքային վեճ այնքան էլ աշխատանքային վեճ չի, որովհետև ինքը օրենքով նախատեսված ընթացակարգեր են, որոնք պարտադիր են բոլորի համար։ Տիկին Հարությունյանը որոշեց մեր գործողությունները 3 էպիզոդով բողոքարկել դատարանում։ Ընդ որում, այսօրվա դրությամբ 2 էպիզոդում արդեն դատարանում պարտվել է։ Դատարանը արդեն որոշում ունի, որը պետք է նորից բողոքարկի։ Ինքը կարող է միշտ բողոքարկել եւ ինչն էլ փորձում է անել։ Ամեն դեպքում մենք ունենք 3 հայց, որից 2-ը արդեն պարտություն ունի ինքը։ Նա որոշում, ընդ որում, ոչ թե այս երևի թե չի ասել, բայց արդեն 2-ով ավարտվել են դատական ամբողջ դատականությունը եւ վերջնական դատական ակտ է կայացվել։ Ինչ վերաբերում է որոշմանը վերադարձի, ապա իր 3 հայցերով 6 անգամ վերադարձի որոշում, այսինքն հայցադիմում կազմելու գրագիտության առումով խնդիր է ունեցել։ Իհարկե ինքը կարող է համաձայն չհամաձայնվել դատարանի հետ։ Ընդ որում նա պատրաստ է միջև Եվրոդատարան գնալ գործընթաց։ Տեսեք, տեսնում եք, այ իրավաբանը, եթե լիներ, կհասկանար, որ հանրային ծառայության ոլորտում Եվրոդատարանի անուն տալը մի քիչ պիտի ավելի խոր ուսումնասիրվի։ Ինքն ասաց, որ ես շատ ցավով եմ այդ ամենը անելու, բայց դրա համար չեմ ասում։ Ընդհանրապես հնարավոր է արդյոք կոնվենցիոն իրավունքի խախտում գտնել, թե ոչ, որովհետև ես ենթադրում եմ, Տիկին Հարությունյանը չգիտի անգամ Եվրոդատարան ինչ պահանջներով կարելի ներկայացնել գանգատներ։ Նա դեռ սպասում է արդյունքների, որը համախմբի, որը հետո։ Տեսեք, ըստ էության, տեսնելով, ես նորից եմ կրկնում, կա տեսագրություն, որտեղ Տիկին Հարությունյանը փորձում է ատեստավորվել կամ հարցերին պիտի պատասխանի, ակնհայտ է դառնում, որ հարցերի պատասխանները չգիտի։ Ընդ որում դրանք այն հարցերն են, որոնք իր ամենօրյա աշխատանքի մաս են կազմում։ Իսկ ո՞ւթե հոգեբանական ճնշում է եղել կամ չգիտեմ։ Ես իրավաբան եմ եւ ինձ ինչքան էլ հոգեբանական ճնշման հիմա գործադրեք, ես շատ լավ գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է։ Ինչքան էլ հոգեբանական ճնշման ենթարկեք, որ ինքը աշխատունակ չի եղել այդ ժամանակ, բուլետին է ներկայացել բարձր ճնշման։ Տեսեք, երբ ինքը աշխատունակ չի եղել իր բնդելու, ինքը չի ներկայացել աշխատանի ատեստավորմանը, ինքը մեկ անգամ է ներկայացել։ Իսկ այն, որ ինքը պատահական զանգով է իմացել, նույնիսկ հրամանը չի եղել, որով ծանոց են, որ ինքը պետք է մարդը։ Հրաման գոյություն չունի ատեստավորման։ Ատեստավորման ծանոցումները բոլորը, հա, այդ շատ հետաքրքիր բան պատմեցի։ Անձնակազմի կառավարման վարչության աշխատակիցը, գործավարը, որը պետք է իրան առաջին անգամ ծանոցեր, պարզապես եկավ ու ասեց, որ հնարավոր չի, երբ որ տանում եմ ծանոցումը, ինքը կաբինետից փախնում է։ Չի ծանոցում այդ մարդը։ Ո՞նց չի ուզում ծորագրի։ Իսկ հրամանները եղել են։ Հրաման չի լինում, դա լինում է ծանոցում։ Ուղղակի բանավոր։ Տեսեք, ոչ, գրավոր, օրենքով նախատեսված է, որ յուրաքանչյուր աշխատող պետական ծառայող յուրաքանչյուր պետական ծառայող 3 տարին 1 պետք է ատեստավորումի։ Ատեստավորման օրը նշանակելուց 1 ամիս առաջ ծանոցվում է ատեստավորման օրվա մասին, այսինքն տրվում է ծանոցում, որ այսինչ օր, այսինչ ժամին, այսինչ վայրում դուք որտեղ ինքը ծանոթանում է ստորագրում։ Որտեղ, այո, եւ այդ ստորագրման ժամանակ
Եվ հաջորդ օր ընդհանրապես չեկավ աշխատանքի, որպեսզի չծանոթվի։ Բայց Տիկին Հարությունյանը հավանաբար մոռացել էր, որ մենք ունենք էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն, եւ իր ծանոթությունները ամբողջությամբ օրենքով նախատեսված կարգով էլեկտրոնային մալբրի համակարգով ուղարկվել էր եւ ապացուցվել, այսինքն եւ ֆիքսվել, որ Տիկինը ծանոթացել է ծանոթություններին։ Մեկ այլ դրվագով էլ Տիկին Հարությունյանը պարզվում էր, որ ազգային ժողովի падգամավորության տեխնացու է առաջադրվել, սակայն այդ մասին ոչինչ չէր հայտնել ազգային ժողովի աշխատակազմին, եւ ինքը մենք ասուլիսի նման բան չենք լսել, այդ մասին չի խոսում։ Էլ ինչ եք լսել այդ դեպքում ասուլիսին։ Դե ընդհանրում ես կարող եմ այդպես հիշելով, բայց հիմնականում այն, որ դուք խոչընդոտել եք, որ պիսին աբուլետինը շարունակի, քանի որ առողջական վիճակը լավ չի եղել, եւ ի՞նչ եմ ասում, ի՞նչ է նշանակում խոչընդոտել։ Զանգել եք, որ նրան այլևս բուլետին չհատկացնեմ պոլիկլինիկա։ Այսինքն, եթե տեսեք, պետական ծառայողը 3 անգամ եթե չի ներկայանում ատեստավորման, դա հիմք է նրան պաշտոնից ազատելու համար։ Տիկին Հարությունյանը 5 անգամ չի ներկայացել եւ 5 անգամ վերել է բյուլետին։ Ինչի՞ պետք է խոչընդոտվել, եթե 5 անգամ արդեն կարողացել է վերել։ Իսկ դատավորների հետ կապված, դատարանների հետ կապված նա պնդում էր, որ նույնիսկ դատարանի շնորհիվ դու կարողացել ես այդ ձեր ապօրինությունները ավելի համարձակ իրականացնել։ Տիկին Հարությունյանին որ լսեք, այս երկրում ես ավելին կարող եմ անել, քան Հայաստանի Հանրության վարչապետը։ Շատ ավելին կարող եմ անել։ Այսինքն ես կարող եմ դատարաններին ասել այսպես արեք, ես կարող եմ բժիշկներին ասել չտահակա, դուք ո՞նց եք կարծում։ Հնարավոր է դատարաններին կամ բժիշկներին ասել, թե եթե նորից եմ ասում, եթե 5 անգամ ներկայացրել է բժշկական տեղեկանք, 5 անգամ, 3-ը բավարար էր։ Ընդ որում 2-ը լրացուցի շանս է տրվել իրեն։ Հաշվի առնելով, որ կար նաև իրավական մի փոքր խնդիր, ինքը ինչ էր պնդում, ինքը պնդում էր, որ քանի որ ես պաշտոնի փոփոխություն եմ ունեցել, ապա պետք է 3 անգամը երբ հաշվարկ։ Օրենքով հստակ մեկնաբանությամբ դու տարբեր թվեր եք ասել ես իրեն։ Ոչ, օրենքով հստակ, եթե մի կողմից մեկնաբանենք, ապա պաշտոնի փոփոխությունը ատեստավորման քանակի հետ ոչ մի առնչություն չունի։ Եթե մի պաշտոնում առաջ անգամ չի ներկայացել, երկրորդ պաշտոնում երկրորդ անգամ չի ներկայացել, ապա դա 2 անգամ։ Բայց անգամ այդ դեպքում իր օկտին ենք մեկնաբանել եւ ասել ենք, որ նոր պաշտոնում թող 3 անգամ ատեստացիա, այսինքն 3 անգամի հնարավորություն տանք։ Մի խոսքով, պարոն Բաբայան, ինչ պետք է անել, որպեսզի այս ինֆորմացիաների տարաբնույթը, այս հոսքը կանգնկասեցնել, ինչ որ դուք հայտարարության պետք է հանդես գաք, թե ինքը պետք է սպասի դատարանների որոշումները։ Համենը պետք է ժամանակին իր մասնագիտական գործունեությունը պատշաճ, իր գիտելիքները իմանալ, այսինքն 5 հարցի պետք է պատասխանել, ընդհանրապես գարնաստ էր ատեստավորմանը, մի քիչ կարդալ օրենքները եւ ընդհանրապես 5 հասարակ հարցերին պատասխանել։ Իսկ դուք փորձել եք դուք իրեն հետ խոսել կամ գիտեք ժամերով ինքը իմ աշխատասենյակում ես ժամերով բացատրել եմ։ Այսինքն երկխոսություն կամ ինչ որ զրույց ձեր միջև եղել է, դու այնպես չէ, որ դուք տեսեք, ազգային ժողովում ատեստավորման ենթակա աշխատողների 99%-ն անցել է ատեստավորում։ Միակ կինը, որ չի անց, միակ աշխատող չի անցել, դա ինքն է։ Եվ ընդ որում, մինչև այս ամեն ինչն էլ, ընդ որ ես դատարանների կամ բժիշկների նկատմամբ իբր որոշակի գործողություններ, բան, մինչ այդ ասում եմ, որ ես ամբողջ ատեստավորման գործընթացը կազմակերպում եմ զուտ իր համար։ 56 հոգի ատեստավորմանը ենթարկվել։ 56-ից 55-ը անցել են, միայն 56-ից 50-ը անցել են աշխատանքից դուրս եկողները ներել այդ ընթացքում կամ տեղափոխող այլ հիմնարկների։ Որում ինքը պնդում է, որ մարդիկ ինքնակամ են դիմում գրել դուրս եկել, երբ որ տեսել են, որ արդեն այդ իր հաստիկների հետ կապված ջարդ է սկսվում։ Չեն ունեցել այդպիսի դեպք, որ այդ ընթացքում մարդիկ դուրս գան աշխատանքից, եղել են տեղափոխումներ։ Մեկ ընդ որում տեղափոխումների մեծ մասը ատեստավորման ենթակա չի եղել, ավելի շուտ էր անցել, ավելի ուշանցել էր ատեստավորումը։ Իսկ ինչ կհորդորեք Տիկին Հարությունյանին։ Գիտեք, Տիկին Հարությունյանին կհորդորեմ ամեն դեպքում ցուցաբերել զսպվածություն եւ զրպարտությունները, որոնք հնչեցնում են իմ հասցեին կամ աշխատակազմի նախին ղեկավարության հասցեին, այլևս չկրկնել, թեև արդեն արվածներով անպայման կլինի դատական պրոցեսներ։ Ազգային ժողովի ամբիոնից Տիկին Հարությունյանը զրպարտեց ինձ, մեր իմ գործընկերներին հստակ զրպարտություններով, որ մենք օրենքներ ենք խախտել, հանցագործության մասին որոշակի բաներ, կոռուպցիոն դրսևորումների հետ կապված, այդ ամեն ինչը կստանա դատական իր ճիշտ ընթացակարգ, այսինքն գոնե մեկ անգամ պիտի մարդը կարողանա զսպել իր կամ կարողանա տեր լինել իր ասասներին։ Այսինքն եթե այսօր նա առաջի անգամ բարձրացանեց իր խնդրի մասին եւ այս մասին ավտոմամուլով տարածվեց եւ կլինեն լուսաբանումներ,
Սա առաջին անգամը չի։ Տիկին Հարությունյանը հայկական ժամանակ թերթինել էր ժամանակին ուղարկել նամակ, որին ես պատասխանել եմ մանրամասը, որտեղ շատ ավելի մանրամասն այս ամբողջ պրոցեսը կա։ Տիկին Հարությունյանը ազգային ժողովում լսումներից մեկի ժամանակ էլի ինչ-որ բաներ էր հնչել, ընդ որում դիմել է նաև նոր աշխատակազմի նոր ղեկավարությանը, այսինքն այսպես ասեմ, ներկայիս ազգային ժողովի, այսինքն ամբողջ Հայաստանի Հանրապետությունը իր դեմ է աշխատում, մի քիչ երևի առողջական խնդիրներն էլ կարելի է ուսումնասիրել, բայց ոչ այն իմաստով, ինչ որ ինքնաներկայացնում։ Լավ, պարոն Բաբայան, շնորհակալություն Նոյան Տապանում հյուրընկալելու համար, և հիշեցնեմ, որ Նոյան Տապանի հյուրն էր ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը, ով փորձեց մի փոքր անդրադառնալ Կարինե Հարությունյանի մի մոտավորապես մի քանի րոպե առաջ ավարտված ասուլիսի Նոյան Տապանում։ Հետևենք զարգացումներին։ Տիկին Հարությունյանի գործընթացը դատարաններում դեռ շարունակվում է, ինքը դեռ որոշեց, որ անելիքներ ունի և ասելիք կունենա, այնպես որ զարգացումներին հետևենք, հարկ լինելու դեպքում գուցե և իրեն և ձեզ հարթակի հնարավորություն տանք։ Շնորհակալություն։